կա Թուրքիայում կրթություն ստացած մարդ, որ ինձ ուղղակի հոգեվիճակը ես չեմ հասկանում, թե մարդ ինչ պայմաններում է որոշել գնալ Թուրքիայում կրթություն ստանա, երբ որ ես այսքան տարվա մեջ ինձ չեմ կարող ստիպել գնամ իմ նախնիների հողը, օրինակ Թուրքիա Մուշ, տեսնեմ իմ նախնիների հողը։ Չեմ կարող, 35 տարեկան եմ արդեն, ինչպես են իրեն կարողացել, ինչ սրտով գնալ այնտեղ կրթություն ստանալ, չգիտեմ։ Երևի եկել է ժամանակը, որ ես նորից հերքեմ այս հաճախ տարածվող սուտը, ես Թուրքիայում երբեք չեմ սովորել։ Ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 10 անգամ լսել, այդ իսկ պատճառով ես սկրինը կտեղադրեմ, լինքն էլ կտեղադրեմ մեկնաբանություններում։ Դուք Ստամբուլի Սաբանջը համալսարանում զբաղվել եք ինչ-որ գիտական գործունեությամբ և ինչ գիտական գործունեություն է, դեռ պարզ չի, հուսամ դուք կմեկնաբանեք։ Տեսեք, առհասարակ սուտ խոսելը լավ բան չի։